Անգամ Վաչեն փոքրիկ Հայաստանից Օսկար ստացավ, իսկ ես չէ, բասա կյանք հա, ասաց Նեյմարն ու Վինիսիուսի հետ սկսեցին լաց լինել։ Ողջույն սիրելի YouTube-ցիներ, իսկ դուք գիտեիք, որ Ֆլորենտինո Պերեսը գործուն դեր է ունեցել Ռեալի հաղթանակի հարցում, գիտեիք, որ շեյխերը էլ չգիտեն ինչ տեսակի փող ծախսեն, որ վերջապես այդ ականջավոր գավաթը տանեն, ու ընդհանրապես ինչի էին ֆավորիտները իրենց ամաչկոտ հարսի պես պահում։ Չգիտեք, հիմա կիմանաք, բաժանորդագրվեք, լայքեք, զանգակեք ու օգնեք մեր ալիքին զարգանալ, իսկ մենք կսկսենք։ Մեր շաբաթվա թիմի դարպասապահը Ալիսոն Բեկերն է, նա օգնելը մեղմ ասված, նա ուղակի քարշ տվեց ու հաղթանակ պարգևեց Լիվերպուլին։ Բրազիլացի դարպասապահը փայլեց, երբ մնացածի մոտ ոչինչ չէր ստացվում Պարի Սեն Ժերմենի դեմ խաղում։ 9 մաքուր փրկություն է ունեցել իր թիմի համար, դա ավելի շատ է, քան օրինակ նախորդ 5 խաղերում միասին վերցրած։ Մեկ ձգվում էր բոյով մեկ էլ մնում էր հարձակվողների հետ մենակ, բայց միևնույն է այդպես էլ չթողեց, որ իրեն խոցեն։ Ափսոս չթողեցին 2 հոգի դնենք դարպասում, թե չէ Վոյցեխ Շեսնին էլ այստեղ կլիներ անպայման։ Պաշտպանության ձախ եզրը վստահում ենք Նիկոլաս Տալիաֆիկոին, որը շատ մեծ դեր ունեցավ Լիոնի նախկին Ստեաուայի FCSB-ի դեմ հաղթանակի գործում։ Արգենտինացին 92% փոխանցումների ճշգրտություն ունի, լիքը անցումներ է կատարել իր եզրում, գումարած դրանց գոլի հեղինակ է դարձել Եվրոպա լիգայի խաղում։ Պաշտպանության կենտրոնում կլինի Ֆեդե Վալվերդեն, այս ֆուտբոլիստի նվիրվածությունը ուղղակի ապշեցնում է։ Նախ եկեք գնահատենք Ուրուգվայցու փոխանցումը, որից հետո Ռոդրիգոն բացեց Ատլետիկոյի հետ խաղի հաշիվը։ Բացի դա Ֆեդեն անկրկնելի էր գրողները խափանելիս։ Կարլո Անչելոտին ուղղակի բախտավոր է նման ֆուտբոլիստ ունենալու հարցում։ Ձախ եզրում կլինի Մաքսիմ Դե Կյուպերը, որը չնայած իր թիմի պարտությանը հուսկորդի կողմից ամենաբարձր գնահատականին է արժանացել Բրյուգե Աստոն Վիլա խաղում։ Գրեթե 90% փոխանցումների ճշգրտություն, ստացված 5 սահանքում, մի քանի անցում իր եզրում եւ խփած գոլ։ Ափսոս Վիլան դրան 3 գոլով պատասխանեց։ Կիսապաշտպանության ձախից կխաղա Ալեսանդրո Բաստոնին, որը լավագույններից էր Ֆեյնորդի դեմ խաղում։ Իտալացի պաշտպանը շատ բազմակողմանի է, այս խաղում աչք էր շոյում նրա գրեթե 100%-անոց փոխանցումների ճշգրտությունը։ Պաշտպանությունում էլ շատ լավն էր ու դա օգնեց, որ Լաուտարո Մարտինեսն ու Մարկուս Թյուրամը գոլի հեղինակ դառնան ու Ինտերը հաղթի։ Կենտրոնում կխաղա Մարտին Էդեգորը, նա չխնայեց PSV Էնդհովենին։ Զինագործները վերջին ժամանակներս այնքան էլ լավ հանդես չեն գալիս, առաջնությունում Լիվերպուլից բավականին հետ են, բայց դա չխանգարեց, որ 7-1 հաշվով հաղթեն հոլանդական ակումբին։ Էդեգորը 2 գոլի ու գոլային փոխանցման հեղինակ դարձավ։ Իսկոնը նույնպես կխաղա մեր թիմի կենտրոնական կիսապաշտպանության դիրքում, քանի որ երկրորդ երիտասարդությունն է ապրում Բետիսում։ Նա նախ խփեց Ռեալի դեմ հաղթական գոլը, ապա իր կազմակերպած գրոհով Բետիսը փրկեց Կոնֆերենցիաների լիգայի Վիտորիա դե Գիմարայեշ թիմի դեմ խաղը։ Կիսապաշտպանության աջից կլինի Կարիմ Ադեեմին։ Անկեղծ ասած Բորուսիա Լիլ խաղը միայն կարդացել ու լսել եմ, ասում են շատ տխուր խաղ ա եղել ու ավարտվել է 1-1 հաշվով, բայց Կարիմի գոլը իսկապես շատ շքեղ էր, նա վաղուց հասունացել է որևէ գրանդ թիմում խաղալու համար։ Կենտրոնական հարձակվողը Հարի Քեյնն է, նա իհարկե ուժեղ գոլահար է, բայց որ այսքան հեշտությամբ կխոցի Բայերին, անգամ ինքը չէր սպասում։ Նախ գլուխն աշխատացրեց, հետո 11 մետրանոցը հստակ իրացրեց, ինչպես երևում է թե Բունդեսլիգայում, թե Չեմպիոնների լիգայում Բայերի դեմ Բավարիան է կանգնելու։ Հարձակման աջից կգործի Ռաֆինյան, որը միշտ հանում է Բարսելոնային ծանր իրավիճակներից։ Բենֆիկայի հետ 1-8 եզրափակչի առաջին խաղը լավագույն ձևով չդասավորվեց Բարսելոնայի համար, կատալոնական թիմը ամբողջ խաղը գրեթե 10 հոգով տանջվում էր։ Ու 0-0 հաշիվը ամենատրամաբանականը կլիներ, բայց Ռաֆինյան ամենաճիշտ պահին օգտվեց մրցակցի սխալից ու հաղթանակ պարգևեց իր թիմին։ Ձախից Խուլիան Ալվարեսն է, որը ընդամենը 1 հարվածով փակեց իր համար վճարված 80 միլիոնը։ Շատ ենք խոսել արգենտինացու արդյունավետ խաղի մասին Ատլետիկոյում, բայց այն ինչ արեց Ռեալի դեմ խաղում ուղղակի անկրկնելի էր։ Այդքան անսպասելի հարված, անգամ Կուրտուան չէր սպասում իր 3 մետր հասակով, լրիվ Սուարես վիճակ։ Ուղղակի անկրկնելի էր։ Մարչի պաշտոնում մեզ մոտ Արնե Սլոտն է, որը ճիշտ ժամանակին փոփոխություններ կատարեց դաշտ մտցնելով Դարվին Նունյեսին եւ Հարվի Էլիոտին, որոնք էլ կազմակերպեցին Լիվերպուլի միակ գոլը։
Paris Saint-Germain-ը գզում էր Liverpool-ին, որքան էլ դա անսովոր է հնչում, բայց այդպես էլ գոլ չկարողացան խփել։ Դժվար է ասել դա Slot-ի միտքն էր այդպես թե ուղղակի այդպես է ստացվում, բայց մի բան փաստ է, որ Liverpool-ը մեծ հոգեբանական առավելությամբ է ընդունելու Paris Saint-Germain-ին Anfield-ում։ Սակայն ես կցանկանամ մի ուրիշ դրվագի անդրադառնալ։ Մոհամեդ Սալահին, որի OGG-ն այդ խաղում 0 էր։ Դա հաջորդեց այն բանին, երբ որ Slot-ը խոսեց եգիպտացու պայմանագրից։ Մեկ անգամ էլ այսպիսի իրավիճակ եղավ, երբ Մոյի մոտ մի փոքր անկում նկատվեց, երբ նրա պայմանագիրը նորից բուռն քննարկվում էր։ Ասում եմ, վատ խաղալով կարող է ուզում ասի, այ եթե գնամ, ձեր համար լավ չի լինի։ Չէ, դժվար, բայց դե կարող է։ Իդեպ հայտնի է դարձել, թե ինչ էր ասում Slot-ը մրցավար Մայքլ Օլիվերին Էվերթոնի դեմ խաղից հետո, երբ հեռացվում էր։ Հոլանդացի մասնագետը ըստ լուրերի մրցավարին ասել է, որ եթե իրենք չեմպիոն չդառնան, ապա դրանում հենց մրցավարին է մեղադրելու։ Ինչևէ, հիմա մեղադրելու պատճառ կարծես թե չկա, բայց ստրախովկեն լավ բան է։ Մադրիդի Ատլետիկոյի դեմ խաղից առաջ Ռեալի ֆուտբոլիստներին ընդունել էր Ֆլորենտինո Պերեսը։ Siempre el cariñoso saludo entre el presidente Florentino Pérez. Ընդունելությունը փակ էր, բայց մենք ունենք բացառիկ կադրեր, թե ինչ է ասել Դոն Ֆլորը իր ֆուտբոլիստներին։ Տղեկ, վիճակը լավ չի։ Սկսեմ ամենավատից։ Մրցավարը ֆրանսիացի է, դրա վրա դուրս գալու կանալ չունեմ։ Կիլիան, մի հատ զանգի Մակրոնին տես ինչ կարա կանեք։ Բայց Վինիսիուս, լացել չլինի, կծախեմ արա։ Հիմա ամենավատը, Բելինգեմը չկա։ Կարլոն ասեց, որ Բրայմն է խաղալու։ Բրայմ մի հատ կանգնի։ Հա կանգնած է, արա մի քիչ բոյ քաշի էլի։ Մի խոսքով տղեկ ջան, Կարլոյի հոնքը մեզ օգնական։ Դուխով։ Այս խոսքերը չէր լսել Անտուան Գրիզմանը, դրա համար էլ էսպես իրենից գող շվշվացնելով քայլում է։ Իսկ Անչելոտին այնքան ուրախ էր, որ աչ ու ձախ ծամոն էր բաժանում։ Բայց խաղից առաջ նա համ ուրախ էր, համ դաժան։ Մի հատ նայեք ոնց է գրկում Սիմեոնեին, ոնց որ ասի, արա եթե հաղթել եք կխեղդեմ։ Լավ, բա խաղի ընթացքում ուր էին Վինիսիուսն ու Մբապեն։ Օրինակ ֆրանսիացին գնացել էր բասկետբոլի եւ ցույց էր տալիս բասկետբոլիստներին, թե ինչպես պետք է նետել։ Իրականում Ռեալի համար Ատլետիկոյին հաղթելը սեփական հարկի տակ շատ կարևոր էր, քանի որ դրանից առաջ նրանք չէին դիմացել Իսկոյի վրեժին, իսկ Մետրոպոլիտանոյում շատ դաժան է լինելու։ Առջևում առաջիկա շաբաթվա խաղերն են, իսկ դրանից հետո կխոսենք այլ թեմաների մասին։ Մնացեք մեզ հետ։ Մարտի 11-ից կսկսեն պատասխան հանդիպումները։ Բարսելոնան կընդունի Բենֆիկային, Բայերը Բավարիային, Ինտերը Ֆեյնորդին, իսկ Լիվերպուլը Paris Saint-Germain-ին։ Հաջորդ օրը կհանդիպեն Լիլ Բորուսիա, Ատլետիկո Ռեալ, Արսենալ PSV Eindhoven եւ Aston Villa Brugge զույգերը։ Ատլետիկն ու Ռոման իրենց պատասխան խաղը կանցկացնեն Եվրոպա լիգայում։ Manchester United, Real Sociedad եւ AZ Alkmaar Tottenham Եվրոպա լիգայի պատասխան խաղերն էլ կլինեն կեսգիշերին։ Մարտի 16-ին Անգլիայում կհանդիպեն Արսենալն ու Չելսին, նույն օրը կեսգիշերին Ատլետիկո Մադրիդ, Բարսելոնա Իսպանիայի առաջնությունում։ Բենֆիկա Բարսելոնա խաղին առաջին հերթին աչքեր զարնում Յամալի վատ խաղը։ Փորձեցի հասկանալ, թե ինչումն է բանը, ու պարզվեց, որ տղան նոր մասնագիտություն ունի։ Այս ուստի ծառայությունները անվճար են, բայց եթե Ռեալի ֆան ես ու չես վախենում նման իրավիճակներից։ Իրականում տղեն պասի մեջ էր, ոչ նորմալ կարողանում էր սնվել, ոչ խմել, ոչ միս ուտել, իսկ միսը էներգիայի հիմնական աղբյուրն է, հատկապես խոզի միսը, այն չալաղաջը։ Ինչևէ, Բարսայի չալաղաջները հանգիստ թողնենք հիմա, բայց հաղորդման վերջում անպայմանելի կանդրադառնանք, որովհետև Nou Camp-ի մասին հետաքրքիր նորություններ կան։ Ովքեր տեսել են Բավարիա Բայեր Բունդեսլիգայի վերջին խաղը, ապա մտածում էին, որ Բայերը հաստատ առավելություն պետք է ունենա Չեմպիոնների լիգայում, բայց այնինչ եղավ, ուղղակի ոչ ոք չէր սպասում։ Ֆաները դժոխք էին սարքել Ալյանս Արենան։
Քեյնի գոլերի մասին արդեն խոսեցինք, իսկ Ալոնսոն նման չափալախի չէր սպասում։ Մեզ ժամանակ է հարկավոր հասկանալու համար, թե ինչ կատարվեց, ամեն ինչ մեր դեմ գնաց, բայց մեղավորը մենք ենք, պետք է պատասխանատվությունը մեր վրա վերցնենք։ Ինչ խոսք, շատ ցավոտ պարտություն էր, բայց դե ահագին մեծ դեղագործական կամպանիա են, մի ուժեղ ցավազրկող հաստատ կգտնվի։ Բարսելոնայի հիմնական դարպասապահ Մարկ-Անդրե տեր Շտեգենը վերջերս հայտնել է, որ իր վերականգնողական ընթացքը շատ լավ է ընթանում, բայց թե երբ վերջնականապես կվերադառնա, դեռ չգիտի։ Ուզում եմ ասել, կարող է չշտապել, որովհետև կատալոնական թիմի դարպասին փայլում է Վոյցեխ Շեսնին։ Ես ամենակիչը կսպասեի, որ նման բան կասեմ, բայց Վոյցեխ Շեսնին հաղթեց Բենֆիկային։ Նրա կատարած 8 մաքուր սեյվերը ուղղակի պահպանեցին Բարսելոնային։ Նա հասարակ ծխամոլից դարձավ սուպեր կատալան հերոս։ Սերխիո Ռամոսը իր առաջին գոլը խփեց Մեքսիկայում, չեք հավատա, բայց գլխով։ Ով էր Ռեալի հերոսը։ Բելինգեմը, նա չկար։ Վինիսիուսը, Մբապեն, Բրահիմ Դիասը։ Այս ֆուտբոլիստը շատ քիչ է խաղում, բայց երբ խաղում է, անչափ մեծ օգուտ է բերում։ Ատլետիկոյին գոլ խփելը արդեն սովորություն է դարձել, իսկ Չեմպիոնների լիգայի խաղում, երբ Ռեալի մոտ ակնհայտորեն շատ բան չէր ստացվում, նա տուգանային հրապարակում վերցրեց պատասխանատվությունը իր վրա, անհատական գործողությունների շնորհիվ գոլ խփեց ու հաղթանակ պարգևեց Ռեալին։ Նմանատիպ հերոսական խաղով աչքի ընկավ նաև Հարվի Էլիոտը, որը PSG-ի դեմ խաղում փոխարինեց Մոհամեդ Սալահին։ Նա կարելի է ասել առաջին հպումով կարողացավ խոցել Պարի Սեն-Ժերմենի դարպասն ու դարձավ Էնֆիլդի հերոսը մինիմում մի շաբաթով։ Իհարկե, այստեղ պետք է նաև նշել Դարվին Նունյեսին, որը փոքրիկ հերոսություն արեց գոլային փոխանցում կատարելով։ Ուրուգվայցում պետք է մի քիչ գովել, տղեն մեղ կա։ Պեդրին մեր երրորդ հերոսն է, ու ինչ անենք, որ արդյունավետ գործողություններով, գոլերով ու գոլային փոխանցումներով այդքան աչքի չի ընկնում, բայց թիմի համար ինչ անում է նախ էլեգանտ անում, հետո անչափ մեծ օգուտ է բերում։ Դա միայն ես չեմ ասում, դա բոլորն են ասում, բացեք ու նայեք, էլեգանտության մարմնացում Պեդրի։ Պաու Կուբարսին անհաշվե նկատ խաղով աչքի ընկավ ու փաստի առաջ կանգնեցրեց իր թիմին։ Գրեթե խաղասկզբին նա կարմիր քարտ ստացավ եւ հեռացվեց դաշտից ու քիչ էր մնում դառնար իրական հակահերոս։ Հազվագյուտ, աննասուն դաժան պահվածքով աչքի ընկավ անգլիական Միլվալի դարպասապահ Լիամ Ռոբերտսը։ Միայն տեսեք, թե ինչ է անում Քրիստալ Փելեսի հարձակվող Ժուան Ֆիլիպ Մատետային, ինչպես կասեր դասականը Գոռալով հարցեր չես լուծի, բայց Ֆոնսեկան սիրում է գոռալ։ Պորտուգալացի մասնագետը աչքի է ընկել շատ անշնորհք եւ դաժան պահվածքով Լիգա 1-ի Բրեստի դեմ խաղում, երբ մրցավարը պատրաստվում էր հեռացնել նրան։ Իհարկե, հետո նա ներողություն է խնդրել այդպիսի պահվածքի համար, բայց դրա համար նրա գլուխն են ուղակի շոյել, իսկ այնպես 9 ամսով որակազրկել են պորտուգալացի մասնագետին։ Թե ինչ եղավ այն մարդուն, որը Շախտյորի գլխավոր մարզչի պաշտոնում տիտղոսներ էր նվաճում, այդպես էլ պարզ չի։ Զիդանը նախորդ շաբաթ ներկա էր Սեգունդայի Գրանադա Կորդոբա խաղին։ Այդ թիմերում հանդես են գալիս նրա որդիները Լուկան Գրանադայի դարպասապահն է, իսկ Էնցոն խաղում է Կորդոբայում։ Բայց որդիները հիասթափեցրին հայտնի հայրիկին, հատկապես Էնցոն, որը գնդակով հայտնվեց սեփական դարպասի մեջ։ Դե դա բնական է, ասում են Ռեալում նրան հավ բռնող էին ասում։ Ջեքը սելի խմում է, ասաց Ջեք Գրիլիշի մայրը, լացելով ու գլուխը դնելով հրաչի ծնկներին։ Սակայն խեղճ կինը չէր իմանա դրա մասին, եթե այս տեսանյութը տեսած չլիներ։ Jack, lad. Hey, Jack's an autograph. Please, Jack. Come on. Jack, come on, please. Ու ամեն ինչ տրամաբանական է, եթե նախկինում նա հաջողություններից էր հարբում, ապա հիմա անհաջողություններից։ Մանչեսթեր Յունայթեդը դուրս մնաց Անգլիայի գավաթի խաղարկությունից 11 մետրանոց հարվածաշարում Ֆուլհեմի դեմ խաղում հակահերոսներն էին Լինդելոֆն ու Ջոշուա Զիրքզին։ Նրանք այնքան վատ հարվածեցին, որ Լենոյի փոխարեն նրա տատն էլ լիներ հետ կմղեր։ Յունայթեդը չի կարողանա պաշտպանել այս տիտղոսը, այնինչ Տեն Հագը խոստացել էր երկրորդ անգամ նույնպես վերցնել այն։
Դրանից հետո մանկունիացիները չկարողացան հաղթել Ռեալ Սոսեդադին Եվրոպա լիգայի 1-8 եզրափակում։ Խաղն ավարտվեց 1-1։ Բարսելոնան շարունակում է տապալվել ֆինանսական առումով։ Կատալոնական թիմի վերադարձը հարազատ Camp Nou հիմա էլ հետաձգվել է մինչև 2026 թվականը։ Բացի այն, որ վերակառուցման փողերը շատ դժվարությամբ են հայթայթվում, մի բան էլ ընթացքում ակումբը լիքը փող է կորցնում։ Մոնջուիկը, որտեղ խաղում է հիմա Բարսելոնան, տեղավորում է 55,000 հանդիսական, ինչը 2 անգամ քիչ գումար է գեներացնում, քան Nou Camp-ը, որը տեղավորում էր 90,000, իսկ նորով նախատեսվում է 105,000 մարդ ընդունել։ Բարսայի մաթեմից լավ երկրպագուներ, հաշվեք թե ինչքան է կազմում ձեր սիրած թիմի կորուստները, իսկ այդ ընթացքում Լապորտան Ֆրանչեսկո Տոտին զարմանալի հայտարարություն է արել։ Ռոմայի լեգենդը ասել է, որ 2024 թվականին առաջարկություն է ունեցել վերադառնալ պրոֆեսիոնալ ֆուտբոլ։ Սերիա A-ի թիմերից մեկը կապվել էր ինձ հետ, դա ֆանտաստիկ էր, ես մարզվում էի ամեն օր, շատ լավ վիճակում էի։ Չէ, չմտածեք, թե գործարքը չի ստացվել, որովհետև օրինակ այդ ժամանակ Տոտին 48 տարեկան էր։ Դրան ընդհանրապես ուշադրություն չեն դարձրել։ Այդտեղ ուրիշ բան կար։ Պարզապես ես ստիպված պետք է փոխեի քաղաքը, խառնաշփոթ կսկսվեր։ Հա, Տոտ ջան, ուղղակի հիշեցնեմ, որ ժամանակին դեմ չէիր տեղափոխվել Ռեալ, ուղղակի գծուց Պերեսը չուզեց քեզ շատ փող տա։ Ինչևէ, նա նաև հիշել է Մեսսիին կասկածի տակ դնելով նրա անհատական մրցանակները, եթե արգենտինացին խաղար Ռոմայում։ Դուք իսկապես կարծում եք, որ եթե Մեսսին 25 տարի խաղար Ռոմայում Ալեսանդրո Ֆրաուի, Սեզար Գոմեսի ու Մատեո Պիվատոյի կողքին կկարողանար հաղթել այդքան ոսկեգնդակներ։ Սրանով նա երևի փորձում է ասել, որ ինքն էլ ոսկեգնդակներ կնվաճեր, եթե խաղար Մադրիդի Ռեալում ու ձեռքի հետ թերագնահատում է իր խաղանկերներին։ Դրա համար էլ արժանանում է մեր հակահերոսի պատվավոր կոչման։ Մի թերագնահատեք ոչ ոքի, եղեք բարեսիրտ եւ կամեցող։ Այսքանն էր այսօրվա Sport Plus-ը։ Բաժանորդագրվեք, լայքեք ու զանգակեք, իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ։ Լավ եղեք։ Daddy, what are you doing? It's pancake day! Woohoo! Happy pancake day! You ruined my pancake. Ruined it? That's perfect.